Պարոն նախագահ, բարի երեկո, ես Մարիա Զարգարյանն եմ, Հայկական համալսարանի 4-րդ հոսքի շրջանավարտ ու հարցս հետևյալն է։ Պարոն նախագահ, վերջին տարիներին լույս տեսած մի գրքում մանրամասն նկարագրված է, թե ինչպես է այն ժամանակվա Ֆրանսիայի նախագահ Սարկոզին ձեզ առաջարկել խաղաղության Նոբելյան մրցանակ և ինչպես եք դուք մերժել, հասկանալով, որ առաջարկի էությունը Արցախի հանձնումն է։ Կան արդյոք այլ մանրամասներ այդ ընթրիքից, որոնք գրքում զետեղված չեն, և մեզ հետ կկիսվեք դրանցով։ Ինձ առանձնակի հետաքրքիր է, թե ինչպես է ձեզ հաջողվել մերժել եվրոպական երկու գերտերություններից մեկի ղեկավարին, ով միաժամանակ մեզ բարեկամ երկրի ղեկավար էր հանդիսանում, չփչացնելով հայ-ֆրանսիական և մասնավորապես Սարգսյան-Սարկոզի հարաբերությունները։ Գիտեք, ես չեմ համարում, որ ինձ ուղիղ առաջարկել են Նոբելյան մրցանակ։ Ֆրանսիայի նախագահը ուղղակի ասել է, որ բանակցությունների լավ ընթացքի պարագայում չի բացառվում, որ ինքը այդպիսի առաջարկությամբ հանդես գա։ Ես այդտեղ ավելացնելու ոչինչ չունեմ։ Գիտեք, եթե նույնիսկ ամենափոքր երկրի ղեկավար ես կամ նույնիսկ պետությունում ինչ-որ կարևոր կառույցի ղեկավար ես, միշտ ստիպված ես լինում մտածելու, արդյոք բոլոր այն առաջարկություններն ու խորհուրդները, որ տրվում են, ի օգուտ քո երկրի է, թե ի օգուտ այն կառույցի, որ դու ես ղեկավարում։ Մերժել չի նշանակում վիրավորել քո զրուցակցին։ Մերժել չի նշանակում վիրավորել բանակցողին։ Այ երբ որ ասում ես ինձ գժի տեղ կդնեմ ու բան կանեմ, այ դա արդեն վիրավորանք է, որովհետև եթե դու դա ասել ես նույնիսկ մի խումբ մարդկանց, ապա պիտի դու հասկանաս, որ մի օր հետո չէ, երկու օր հետո չէ, բայց մի շաբաթ հետո այդ Մինսկի խմբի բոլոր համանախագահները իմանալու են քո ասածի մասին։ Միշտ ցանկացած մերժում կարելի է ձևակերպել այնպես, երբ որ քո զրուցակիցը հաճույք ստանա այդ մերժելուց։ Դա շատ կարևոր, շատ կարևոր հանգամանք է։ Եվ կարծում եմ, այդ դեպքում այդպես էլ եղավ, որտեղ դրանից հետո Ֆրանսիայի նախագահը այցելեց Երևան, և այլն, և այլն, և այլն։ Ճիշտ է, չեմ ասում ինքը հաճույք ստացավ, բայց ինքը չվիրավորվեց այդ։